դասերը, այս դասի ընթացքում քննարկելու ենք conditional 3, պայմանական նախադասությունների երրորդ տեսակը. Մենք արդեն անդրադարձել ենք 0, 1, 2 տեսակներին, այս վիդեոդասի ընթացքում կքննարկենք պայմանական նախադասության երրորդ տեսակը. Պայմանական նախադասությունները հիմնականում կազմված են երկու մասից եւ այն հիմնականում սկսում է if նախադասությամբ. If I had worked harder, I would have passed the exam. If նախադասության if մասը կարող է լինել նախադասության սկզբնամասում կամ երկրորդ մասում, այսինքն կարող էինք ասել I would have passed the exam if I had worked harder. Եթե արջևում է մեր if մասը, ապա նախադասության այդ երկրորդական մասը վերջանալուց հետո անպայման պետք է դնել ստորակետ. Հիմա հասկանանք, թե ինչ է ցույց տալիս, ինչ ժամանակաձևեր ենք օգտագործում if նախադասության մասում եւ գլխավոր մասում, երկրորդական մասում, ինչպես տեսնում ենք, ունենք past perfect. Խնդրում եմ ուշադիր լինել. Երկրորդական մասում նախադասության ունենք past perfect. If I had worked harder, եթե ես աշխատած լինեի ավելի ճանասիրաբար, եւ գլխավոր նախադասությունը I would have passed the exam. I would have passed. Տվյալ ժամանակաձևը future perfect in the past. Ապառնի վաղակատար անցյալում. Ուշադիր եղեք, ինչպես են կառուցում. Կառուցում ենք would have գումարած բայի երրորդ ձևը։ Գումարած բայի երրորդ ձևը։ Տվյալ կառույցը վերաբերում է բոլոր դեպքերին։ I would have passed։ Խնդրում եմ սա հիշել եւ պայմանական նախադասության երրորդ տեսակի մեջ օգտագործում ենք երկրորդական մասում past perfect, իսկ գլխավոր մասում future perfect in the past. Հայերեն թարգմանելիս կլինի. Ես եթե ավելի ճանասիրաբար աշխատած լինեի, հանձնած կլինեի քնությունը։ Ինչպես տեսնում ենք, տվյալ իրադրությունը վերաբերում է միայն անցյալին եւ կապ չունի ներկայի կամ ապառնի հետ։ Այսինքն, ինչ որ մի սիտուացիա է եղել անցյալում, եւ մենք կարծես թե զղջում ենք, այս ձեւ օգտագործելիս հիմնականում նախադասությունների մեջ ունենք զղջում. If I had worked harder, I would have passed the exam. Իսկ հիմա ընկերներ, եկեք տվյալ բայերը ճիշտ ժամանակաձևով պայմանական նախադասությունների երրորդ տեսակի համապատասխան տեղադրենք նախադասություններում եւ վերլուծենք իհարկե։ Ուրեմն, if Marty to go to the party, I to go too. Եթե պետք է հետեւյալ կերպ գրենք։ Եթե Martin գնացած լիներ party, խնջույքին, ես նույնպես գնացած կլինեի։ If նախադասության մասում պետք է դնենք որ ժամանակաձևը past perfect։ Խնդրում եմ հիշել եւ չշփոթել, որովհետեւ չի կարելի ապառնի դնել տվյալ մասում։ If Marty had gone to the party, ես նույնպես գնացած կլինեի։ Սա արդեն գլխավոր նախադասությունն է,
Այստեղ կարող ենք օգտագործել ապառնի ժամանակաձև, այստեղ պետք է օգտագործել future perfect in the past. I would have gone. Ես գնացած կլինեի նույնպես. Այսինքն, ինչպես տեսնում եք, իրադրությունը այնպես է, որ Մարտին չի գնացել, ես էլ չեմ գնացել. Իրադրությունը ամբողջությամբ վերաբերվում է անցյալին. Նայենք հաջորդ նախադասությանը. I to buy the ticket if you to give me the money. Ես գնաց կլինեի տոմսը, եթե դու տված լինեիր ինձ գումարը։ Առաջինը գլխավոր նախադասությունով ենք սկսում, հետևաբար այստեղ կարող ենք դնել future perfect in the past. I would have bought the ticket. Ես գնաց կլինեի տոմսը, if you, եթե դու տված լինեիր, այստեղ if նախադասությունն է սկսում, if you had given. Պետք է դնել past perfect ժամանակաձևը. Նայենք հաջորդ նախադասությանը. Կրկին if-ով ենք սկսում այստեղ. Եթե if I not to take my umbrella, I get very wet. Եթե ես վերցրած չլինեի իմ անձրևանոցը, ես թրջված կլինեի. If մասում հարկավոր է դնել past perfect. Ուրեմն, ունենք ժխտական տարբերակը, կլինի. If I hadn't taken, if I hadn't taken, past perfect ժամանակաձևն է, my umbrella, I թրջված կլինեի. Future perfect in the past, I would have got. Գլխավոր նախադասությունն է։ Երկրորդականի մեջ դնում ենք past perfect, if մասի մեջ։ Մյուսի մեջ դնում ենք future perfect in the past։ Նայենք չորրորդ նախադասությանը։ Ես stay at the hotel if you recommend it to me. Ես այդ հոթելում կմնայի, մնացած կլինեի, ավելի ճիշտ կմնայի հայերեն ասենք, եթե դու այն ինձ խորուրդ տված լինեիր։ Ուրեմն, գլխավոր նախադասությամբ ենք սկսում, հետևաբար այստեղ կարող ենք դնել future perfect in the past. I would have stayed at that hotel if you, եթե դու ինձ խորհուրդ տված լինեիր։ Այստեղ if-ով նախադասությունն է, հետևաբար դնում ենք past perfect. If you had recommended. Had recommended. Հարգելիներս, այս դասի համար նախատեսել էինք այսքանը։ Հուսամ ամեն ինչ պարզ էր, հասանելի, սիրով ձեզ համար աշխատում էր New Way թիմը։ Մնացեք մոտիվացված, կհանդիպենք։